Երեք երեխայի հայր եւ 7 թորնիկների պապիկ Հայաստանի թիվ 1 կոմունիստ Ընկեր Թովմասյանը մայիսի 6-ին իր հաղթանակն անխուսափելի է համարում։ Ժողովուրդը այս անգամ մեզ բավականին մեծ թվով ցայներ կտա եւ մենք անպայման կհայտնվենք ազգային ժողով։ Սոցիալիստական գաղափարախոսություն տարածող ուժի առաջնորդը քարոշչությունն իրականացնում է ճիշտ այնպես, ինչպես խորհրդային տարիներին։ Մենք սկսեցինք սովետական տարիների պես ագիտատորների միջոցով զրուցել մարդկանց, ուսումնասիրել մարդկանց կարծիքները։ Հենց այդ զրույցներում ու հանդիպումներում էլ Ընկեր Թովմասյանը համոզվել է, որ կոմունիստները երիտասարդ համակիրների մեծ բանակ ունեն։ Աշխատում ենք, որ երիտասարդությունը, ուսանողությունը, մյուս ուսանողները կարողանան իմանալ մեր երկրի 5000 տարվա պատմությունը, պլյուս դրան այն 70 տարիները, որ ապրել է սովետական համակարգում։ Ազգային ժողով հայտնվելուն պես ըստ Ռուբեն Թովմասյանի 200,000 անդամ ունեցող կոմունիստական կուսակցությունը կոստանում է վերադարձնել իր կառավարման 70 տարիների ձեռքբերումները։ Պետք է անպայման սահմանադրության մեջ լուրջ փոփոխություններ կատարվի, զարկը տվի տեղական արտոնաբերության զարգացմանը։ Նախքան մայիսի 6-ի ընտրությունները կոմունիստները եւս մեկ առիթ ունեն իրենց ուժն ու հզորությունը ցուցադրելու համար։ Մենք պատրաստում ենք մասսական նշելու մայիսի 1-ը աշխատավորների միջազգային օրը։ Ես հրավիրում եմ բոլոր մեր ազգաբնակությանը մայիսի 1-ին ժամը 12-ին լինել Սարյանի արձանի շրջակայքում եւ բոլորս միասին նշենք այդ հիանալի տոնը։ Տաթևիկ Ազիզբեկյան, Ֆելիքս Գալստյան, IPFM։